Ստեփանակերտը հիմնականում ջուր ստանում է Վարարական և Մեղրագետ գետերից։ Համակարգին են միացված նաև տրակետը, մի շարք արտեզյան աղբյուրներ։ Այս ամառ ստեղծված իրավիճակը ստիպեց մտածել նոր լուծումների մասին։ Վարարակնի կամ Մեղրագետի օգտագործվող ջրի քանակն ավելացնելու նպատակով նախկինում քննարկված տարբերակներից ոչ մեկն այսօր օրակարգում չէ։ Նրանցից մեկը վերաբերում էր Վարարական գետի վրա ջրամբար կառուցելուն։ Դա շատ մեծ ծավալի աշխատանքներ են, շատ մեծ ծավալի, և այնտեղ կոնկրետ ամառային այդ ժամանակ սակավաճյուր ժամանակաշրջանում ջուր չի լինում։ Ինչու համար մենք կառուցում այդ ջրամբարը։ Եկած ջուրը միանգամից մտնում է համակարգ, այսինքն հավաքելու անհրաժեշտություն չկա։ Չի շարունակվելու նաև Մեղրագետի վրա այսօր գործող ջրահավաք կետից ավելի բարձր նշի վրա կառուցված ամբարտակի և ինքնահոս նոր ջրագծի մի քանի տարի առաջ սկսված ծրագիրը։ Ջրի ակունքի բետոնային աշխատանքները իրականացվել են, բայց ջրագիծը, որը գալիս է և պետք է նաև փոխվի այդ ջրագիծը, այսինքն տարամաչափումն է և պետք է մեծացվի, այդ աշխատանքները չեն իրականացրել, դա մոտավորապես 700 միլիոն դրամի կարգի աշխատանքներ էր։ Այդ աշխատանքները իրականացնելու դեպքում մենք կարող ենք յուրաքանչյուր սելավի ժամանակ Վարարակնի ուրեմն գիծը փակել և Մեղրագետի ջուրը օգտագործել, քանի որ թիվ 1 և թիվ 2 ֆիլտր կայանները տրանսիտ գծով իրար հետ միացած են։ Ստեփանակերտում ջրամատակարման խնդրի հետ կապված ֆորս մաժորային իրավիճակներից խուսափելու համար որոշում է կայացվել ավելացնել ստորգետնյա պաշարների օգտագործվող քանակը։ Կունեք արտեզյան հորեր, վերջերս մեկ նույնիսկ կրկնակի ուսումնասիրություն է կատարել, ներկայացրել ենք արդեն պետնախարարին, Ստեփանակերտ քաղաքում 5 նոր արտեզյան ջրհոր ենք փորելու, որը կոնկրետ այդ մի 10-20 օրվա ընթացքում միանգամից միացվելու է համակարգին և այդ պոմպերի միջոցով, արտեզյան ջրհորների միջոցով կանոնավոր պահվելու է շրջերը ջրամատակարարումը։ Ստեփանակերտի բարձրահարկերում ամառային տարեշրջանում ջրի քանակի նվազման խնդիրը լուծելի է, կարծում է քաղաքաշինության նախարարը։ Ընդհանրապես ջրամատակարար ընկերությունն ու քաղաքապետարանը պետք է փոքր պոմպեր օգտագործեն տվյալ շենքում ջուրն ավելի բարձր հարկեր մղելու համար։ Փորձը կիրառվում է հաղթանակի հրապարակին կից բարձրահարկերում։ Լուսինե Ավանեսյան, Մեուժա Մարտիրոսյան, օր